Տավուշի մարզ Բերդավան համայնք, մոտ 20 օր առաջ այստեղ իրավիճակն այլ էր։ Այժմ տրամադրություններ են փոխվել ադրբեջանական կողմից հայ երիտասարդի առևանգումից հետո։ Իսկ թե ինչպես է ամեն ինչ կատարվել, այստեղ դժվարանում են ասել։ Մի բան է միայն հայտնի, հուլիսի 14-ի գիշերը 15-ի լուսադեմին գյուղի վերջին հատվածում լույսերն անջատվել էին ու հորդառատ անձրև էր թափվում։ Օրը սովորականից չէր տարբերվում, երիտասարդը բնակվում էր գյուղում ծնողների հետ, ամուսնացած չէր, և եթե հայրն ու մայրը գիշերում էին առաջին հարկում, Կարենը երկրորդ հարկում էր քնում։ Հերթական բարի գիշերն ու ուշ երեկոյան ջուր խմելու ձայները ծնողները ֆիքսել էին, բայց միայն այդքանը։ Հաջորդ առավոտը գույժով սկսեց, տղան ուշանում է, նախաճաշին չի գալիս։ Անհանգստացած մայրը բարձրանում է վերև և նկատում, որդու համակարգիչը միացված, հեռախոսն ու ծխախոտը տեղում, անգամ անկողինը բացված, իսկ տղան չկա։ Հաջորդ առավոտ արդեն համացանցում նկար է հայտնվում ադրբեջանական կողմից, Կարենը սև համազգեստով ներկայացվում որպես դիվերսանտ։ Բերդավանում 34-ամյա Կարեն Ղազարյանի անհետացման հանգամանքներն այդպես էլ հանելուկ են մնացել։ Նրան տնից են առևանգել, բակից թե ինքն է փողոց դուրս եկել, ինչ որ ձայներ լսելու արդյունքում, ոչ ոք չգիտի։ Հայաստանի Հանրապետության վարչապետի դիկին Աննա Հակոբյանը օրերս այցելեց Տավուշի մարզի սահմանամերձ Բերդավան համայնքի ամենավերջին տուն, ուր բնակվում էր ադրբեջանցիների կողմից գերեվարված Կարենը։ Գերի ընկած երիտասարդի ծնողներին աջակցելու, նրանց կողքին լինելու ու անհետացման հանգամանքներին ավելի մանրամասն ծանոթանալու համար։ Ես պետք է ուղղակի լուր ունենալ առաջին հերթին, մի հատ լուրը, որպես իրան տեսնեն ու ձեզ փոխանցեն, հույս ունենանք դա հնարավորինս նսալակ կանեն Կարմիր Խաչյանին։ Իր սպասելիքն էլ այդ գոնե մի բան իմանանք։ Ծնողները նշում են, որ գոհ են ուշադրությունից, Կարմիր Խաչից են այցելել, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից են եկել, սակայն իրենց համար ամեն ժամը կարևոր է, որդուց սպասվող լուրը ձգձգվում է ամեն անցնող վարկյանի հետ։ Կփորձենք ամեն ինչ անել, պարզապես միայն մեզնից չէ կախված, ասում է Աննա Հակոբյանը։ Դուք գիտեք, թե ում հետ գործ ունենք, միջազգային ճնշումը մեր միակ բանն է այս պարագայում, եթե մեզանից կախված լիներ, ավելի հեշտ կլիներ, բայց հիմա մենք միջնորդավորված մենակ կարող ենք գործել, ու պետք է փորձենք, որ այդ միջազգային ճնշումը Իրան ավելի չշացնի, որտեղ արդեն, եթե լավ լիներ ճնշումը, լավ աշխատեին միջազգային կառույցները, հիմա արդեն պետք է ունենային գլուր։ Պայման ես որ վերադառնամ, կկապվեմ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հետ, հատկապես որ ձեզ խոստացել են, որ պետք է կապ հաստատեն ու չեն արել, և կփորձենք խնդրել իրանց, որ իրանց հասած ամեն ինչ անեն։ Գերեվարված երիտասարդի ծնողներին լրջորեն մտահոգում էր նաև այն հանգամանքը, որ գերի վերցրած կողմը ապատեղեկատվություն է տարածում, հայտարարելով, որ Կարեն Ղազարյանը դիվերսանտ է, հրապարակելով մեկ այլ երիտասարդի Վահան Ազիբեկյանի զինվորական համազգեստով լուսանկարը, ներկայացնելով այն որպես գերի ընկած Կարեն Ղազարյանին։ Ի դեպ, հայկական պաշտպանական գերատեսչությունն արդեն հերքել է այն տեղեկատվությունը, որ գերեվարված Ղազարյանը դիվերսանտ է։ Առանց թանակի անգամ, առանց զենքի բայևիկը ոնց կարա։ Որևէ հանցանշան, որևէ հանցագործություն նրա հետ կապված, իրանք չունեն, որ ցույց տան ու հաստատեն, բայց ամեն դեպքում իրանք պնդում են դա։ Ըստ երևույթին իրա հետ կապված ինչ-որ ակնկալիքներ ունեն, երևույթ ես մենի երիտասարդա ֆիզիկապես ինքս միշտ սպորտով զբաղ էր, ամեն օր ֆիզիկապես ուժեղ ա, շատ զոսպա բնավորության երևի ոչ մի հատ չի պատասխանել այդ իմ կարծիքն է։ Եթե նույնիսկ ապացուցված լիներ ու ձեր որդին իսկապես ռազմական ոլորտիսներ ու հիմա ռազմագերի համար էր, ոչ թե քաղաքացիական անձ, միևնույն է, իրենք իրավունք չունեին, այնպես որ բոլոր պայմանները կան, բոլոր հիմքերը կան իրենցից պահանջելու, որպեսզի Կարմիր Խաչի ներկայացուցիչները մտնեն հանդիպում ունենան և ձեզ լուր ինքը անձամբ ձեզ պետք է լուր ուղարկի։ Ամեն բան լավ է լինելու, միայն լավատես եղեք, սա էր վարչապետի դիկնոջ հիմնական մեսիջը, ով պարբերաբար հուսադրում էր գերի ընկած երիտասարդի ծնողներին։ Գիտեմ, որ շատ դժվար է, բայց փորձենք։
փորձեք հնարավորինս հանդիմանալ, համլավ դրամադրվել, որովհետև շատ դժվար է ամեն օր, ամեն ժամ այդ մտքերը ունենալ բացասական։ Պետք է հուսանք, որ ամեն ինչ լավ կավարտվի։ Կարեն Ղազարյանի գերության մեջ հայտնվելուց 19 օր է անցել։ Սովորաբար նման դեպքերում 7-օրյա ժամկետում ընտանիքի անդամները իրենց հարազատից որևէ հաղորդագրություն են ստանում։ 34-ամյա Կարեն Ղազարյանի դեպքը պետք է լրջորեն մտահոգի Կարմիր խաչին և միջազգային հանրությանը, և այս հանգամանքը պետք է լուրջ ուշադրության կենտրոնում պահվի։